Երևանի նորընտիր քաղաքապետ Տիգրան Ավինյանը ձեռքը դրած Էրեբունի Երևանի հիմնադրման սեփակ գերասնագրության վրա երթվեց ուժերի անմնացորդ նվիրումով ծառայել Երևան քաղաքին։ Պարտավորվում եմ հոգ տանել մեր հնագույն մայրաքաղաքի հարկի պահպանման և բազմապատկման համար։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության վարչապետը, նախագահը, ազգային ժողովի նախագահը, դեսպաններ ու պարսաստիճան այդ պաշտոնյաններ։ Երևանի քաղաքապետի խորհրդանիշ հանդիսացող Լանջաշխտան ավանդույթի համաձայն Տիգրան Ավինյանին հանձնեց Կամո Արեյանը։ Ավինյանը խոստացավ անել հնարավոր ու անհնարին է, որ Երևանը լինի մարդկանց համար հարմարավետ քաղաք։ Քաղաքապետը շեշտեց, որ բարեփոխումների հիմքում լինելու է Երևանի համաչափ զարգացումը։ Երևանը պետք է լինի մարդկանց համար քաղաք, շեշտեց Տիգրան Ավինյանը։ Իսկ քաղաքն այդպիսին կարող է դառնալ, ինչպես արդեն նշեցի, մի պարզ սկզբունք պահպանելով. Արայի շահի գերակայությունը անհատական շահի նկատմամբ։ Սիրելի երևանցիներ, մենք անելու ենք ամենը, որպեսզի Երևանը դառնա մարդկանց համար քաղաք, հարմարավետ քաղաք։ Քաղաք, որտեղ Երևանցու ցանկություններն ու պահանջներն առաջնահերթ են։ Ուստի մեր հազարամյա քաղաքի անձնագիր հանդիսացող սեպագի արձանագրության դիմաց վստահեցնում եմ, որ ծառայել և ծառայելու եմ Երևանին և Երևանցուն, քանի որ Երևանը առաջին հերթին մարդիկ է։ Շնորհակալություն։ Օրհնության խոսքով հանդես եկավ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ գերաշնորհ տեր Նավասարդ արքիպիսկոպոս Կոճոյանը, ապա ողջունի խոսք հղեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը նախ շնորհավորեց Տիգրան Ավինյանին Երևանի քաղաքապետ ընտրվելու կապակցությամբ և նկատեց, որ սա մեծ պատասխանատվություն է ոչ միայն Տիգրան Ավինյանի և քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար, այլև բոլոր այն մարդկանց համար, ովքեր մասնակցել են ավագանուն ընտրություններին, արտահայտել են դիր քրոշում այդ առիթով։ Եվ մարդիկ որևէ մեկի ուղին քվյարկելիս, անկախ նրանից դեպքին են քվյարկել, մի ակնկալիք են ունեցել, տեսնել ծաղկում Երևան և տեսնել երջանիկ երևանցի։ Վարչապետը նկատեց, որ այս ընտրությունները ցույց տվեցին, որ ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետությունում անշրջելի է դարձել։ Ընտրական ամբողջ գործընթացը անցավ իհարկե լարված, բայց ժողովրդավարական էությունը, ընտրությունների և Հայաստանի Հանրապետության որևէ կերպ չստվելվեց։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է։ Շատ կարևոր է արձանագրել, որ այս ընտրությունները ևս մեկ անգամ ցույց տվեցին մեր անբեկանելի հավատարմությունը 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության արժեքներին։ Վարչապետը շնորհավորեց նաև Հանրապետություն կուսակցությանն ու ավագանու խմբակցություն ձևավորած մյուս ուժերին, հաջողություն մաղթեց նրանց։ Նիկոլ Փաշինյանը հավաստիացրեց, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ինչպես եղել, այնպես էլ շարունակելու է լինել Երևանի քաղաքապետի և ավագանու կողքին, հանուն Երևանի և հանուն Երևանցու։ Արգենի պարոն Ավինյան, Երևանի համարմանում արգենի անդամներ, շնորհավորում են բոլորին այս պատասխանատվության առիթով, Փառք նահատակներին և կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալություն։ Հարգելի ներկաներ, այսքանով ավականու հատուկ հիստը հայտարարում եմ փակված։ Միջոցառումից հետո տեղի ունեցած ճեպազրույցի ընթացքում նորընտիր քաղաքապետը պատասխանելով լրագրողների հարցերին վստահություն հայտնեց, որ Դաշինքով կառավարման այս փորձը հաջողություն է ունենալու և բացառված չէ, որ նման մոդելով կառավարում կտեսնենք շատ համայնքներում, նաև համապետական մակարդակում։ Պաշտոնների վերաբերյալ դեռևս վաղ է խոսել, հայտարարությունը
կանենք, կարծում եմ, շուտով, երբ որ արդեն որոշենք թեկնածուներին հստակ։ Ավինյանը նշեց, որ որևէ ուժի հետ արեկտի մեջ չեն մտել և չեն էլ պատրաստվում։ Ավականու նիստերին մասնակցել, չմասնակցելու հետ կապված, տարբեր ուժեր իրենց դիրքորոշումները հայտնել են հանրայնորեն։ Այսինքն այդտեղ մենք որևէ կերպ ոչ ներազդել ենք, ոչ առևտուր ենք արել որևէ մեկի հետ, և առհասարակ նաև հատուկ շեշտել ենք, որ կան ուժեր, կան ուժերի տեսակ, ում հետ մենք որևէ կերպ, որևէ գաղափար չենք կիսում, և իրենց հետ նույնիսկ քննարկելու բանել չունենք։ Տիգրան Ավինյանը անդրադարձավ նաև վարչության պետերի նշանակմանը, նշելով, պետք է անկեղծ լինել, քաղաքապետն է որոշում, թե ով է լինելու վարչության պետ։ Այո, անպայմանորեն մրցույթը տեղի է ունենում, բայց եթե քաղաքապետի քաղաքական կամքը չլինի նշանակել կոնկրետ անձի, կոնկրետ վարչությունում որպես պատասխանատու ղեկավար, այդ մարդ ուղղակի չի նշանակվում։ Կներեք, բայց կներեք, նախկինում ինչքան մոտիկ, հարազատ, բարեկամ, չգիտեմ, պրարապ և մեբելի դիզայներ կար, վարչության պետեր էին այստեղ, ամենայն հարգանքով։ Նշենք, որ արտահերտ այս նիստին կրկին չէին մասնակցում ընդդիմադիր խմբակցությունները, իսկ ավագանու հաջորդ նիստը կգումարվի նոյեմբերի 21-ին։